Երգիչ Արամեի կինը երգչուհի Աննա Թովմասյանը երեկ դարձել է 34 տարեկան։ Տարեդարձի օրը սիրելին հեռու էր Աննայից, բայց երգչուհին նման փորձ էլի է ունեցել։ Հեռավորության վրա սպասում է իր հասանելիք անակնկալին։ Դեռ կետեմբրայի եզրույցում Աննան պատմել է Արամեի շնորհավորանքի ամենատպավորիչ տարեդարձի և օրը տոնելու իր տարբերակի մասին։ Երգչուհին իր ամենամեծ ձեռքբերումը համարում է ընտանիքը, որը ստեղծել է Արամեի հետ և երեխաների՝ 4-ամյա Աննա Մարիայի և 1-ամյա Մարտինի։ Արամեն գիշերը շնորհավորել է ինձ, բայց կարծում եմ, որ իր շնորհավորանքը դեռ առջևում է, ասել է Աննան ապացի ծաղրով նկատել, որ նվեր դեռ չի ստացել։ Նվեր չեմ ստացել, բայց հույսեր դեռ փայփայում եմ։ Սովորաբար Արամեին հուշում եմ, ինչ նվեր կարող է ընտրել ինձ համար։ Այս անգամ ոչ չեմ պատվիրել խելոքեի, իմ մատը խառը չէ, ուշանում է։ Երգչուհին նկատեց, որ ամուսինը շատ լավ գիտի ինքն ինչ է սիրում, ըստ դրա կարող է որոշել այնպես, որ ընտրությունը շատ բարդ չի լինի։ Տարեց տարի ուզելը քչանում է, երևի երեխաների գործով է պայմանավորված, կամ էլ հասունանում ես, բայց սկսում ես քեզ դնել երկրորդ պլանում, ավելի շատ երեխաների մասին ես մտածում։ Հիմա շատ ավելի պասիվ եմ, քան առաջ, նախկինում ինչ որ բան կուզեի կխառնեի իրար, հիմա հանգիստ եմ, ասել է նա։ Աննան նկատեց, որ ինքն ու Արամեն ռոմանտիկ անակնկալների սիրահար չէ, քանի որ ոչ Արամեն է ռոմանտիկ, ոչ էլ ես, իրար հետ հանգիստ յոլա ենք գնում։ Չեմ նեղանում ռոմանտիկայի բացակայությունից, ասել է նա, ապահովելել, որ օրը սկսել է երեխաների հետ, ինչպես բոլոր մայրերի դեպքում, պարզապես այսօր առավոտից շնորհավորական զանգեր եմ ստանում։ Վաղ առավոտյան մայրիկն էր ծաղիկներ ուղարկել Աննային, ինչը նրա համար անակնկալ է եղել։ Աննայի խոսքով այսօր մեծ խնջույք չի սպասվում, բայց հավաքվելու են ընկերների և հարազատների հետ։ Երգչուհին վերիշեց, որ իր ամենագեղեցիկ ծնունդը եղել է 31-ի օրը, երբ վայելում էր առաջին հղիության ընթացքը, երբ սպասում էին Աննա Մարիայի ծննդին, շատ յուրահատուկ ծնունդ ունեցա, թե հոգեվիճակս էր այդպիսին, թե խնջիկի մասշտաբն ու հյուրերի քանակը, իսկ առհասարակ երբեք չեմ սիրել ծննդյանս օրը, չգիտեմ ինչու ամաչում եմ այդչափ ուշադրությունից, գուցե նաև օրը կապել եմ մեծանալու փաստի հետ։ Ըստ Աննայի առաջին կնճիռներին առելեսվերը հաճելի փաստ չէր, բայց սթրեսային էլ չի դարձրել։ Կարծում եմ, ոչ մի կնոջ համար դա հաճելի չէ, բայց սթրեսի մեջ չեմ ընկել, հուսով եմ հետագայում էլ չեմ ընկնի։ Մեծանալու չեմ վախենում, կարևորը հոգով դեռ մեծ չէ։ Մեկ-մեկ մտածում եմ, վայ մամա ջան, արդեն 34 տարեկան եմ, լինում են պահեր, երբ մտածելակերպիս մեջ եմ զգում տարիքս, ի վերջո հասունանում ես, տարիքն իրեն ասում է, հատկապես երեխաների ծննդից հետո, երբ քո հետաքրքրությունները քեզ կարող ես դնել երկրորդ, երրորդ պլանում։